Բարև ձեզ, եթերում տեսակետն է, իմ հյուրն է խորհրդարանի ՀԱԿ խմբակցության քարտուղար, պատգամավոր Արամ Մանուկյանը։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալություն, որ այսօր մեր հյուրն եք, և այսօր սեպտեմբերի 23-ն է, նշանավորվում է այսօրը նրանով, որ 1991 թվականի սեպտեմբերի 21-ի անկախության հռչակումից անմիջապես 2 օր անց, սեպտեմբերի 23-ին, այսօրը ձեր շուրթերից հնչեց Հայաստանի անկախության հռչակագիրը։ Թերևս երևի թե պատմության մեջ այդպես էր տրված, որ Արամ Մանուկյաններին էր դա տրված, և այս անգամ ձեզ բախտ վիճակվեց, և ինձ թվում է ձեզ համար սա մեծ նշանակություն ունի, կոնկրետ ձեր անձի համար, որովհետև յուրաքանչյուրս կուզենար ինքը հնչեցներ անկախության հռչակագիրը երկրի համար։ Այս պահին հենց առաջինը, ինչ որ ուզում եմ ձեզ հարցնել, ինչ հիշողություններ ունեք, ինչ զգացողություններ ունեք այդ օրվանից։ Նախ, որ պատմական էր, ճիշտ եք, մեր ժողովուրդը 3000 տարվա պատմության մեջ 7-8 անգամ անկախություն է ձեռք բերել և այդքան էլ կորցրել է։ Եվ այս մեկը, եթե մենք հաջողեցնենք երկար գնա, սա կլինի վերջին անկախության հռչակումը, և աստված դա այդպես լինի։ Ես դրանից առաջ էլ մի հատ շատ լուրջ փաստաթուղթ եմ կարդացել, 90 թվականի օգոստոսի 23-ի անկախության գործընթացի սկիզբն էր հռչակագրի, այն ժամանակ շատ դժվար էր, այն ժամանակ մի ամսվա դեպուտատ էի, շատ հուզմունք շատ էր, անփորձ էի, այս մեկը արդեն մի քիչ հեշտ էր, մի քիչ վարժված էի, և կարդում էի ավելի շատ հպարտության զգացումով, այսպես պատասխանատվության զգացումով, պարծենալու զգացումով, որ այդ պատմական պահը ինձ է բաղդ վիճակվել, որովհետև այդ ձևի առիթ, այդ ձևի բաղդ, երջանկություն ոչ մեկին չտրվել։ Բացատրեմ ինչի համար, միակ դեպքն է մեր պատմության մեջ, 3000 տարվա պատմության մեջ, որ ամենաշատ մարդ է մասնակցել այդ միջոցառմանը, այդ հանրաքվեին, դրա կայացմանը, և կամավոր 2,046,000 մարդ, 2,046,000 կրկնում, եկելա կամավոր քվյարկելա, և իր երկիր դարձրել անկախ, չկա նմանատիպ որևէ բան, դուք չեք կարող հիշել, ուզում եք Ավարայից մինչև Սարդարաբադ, այսքան մարդու մասնակցությամբ երկրի ճակատագիրը որոշելու փաստ չկա։ Եվ բնականաբար այդ հպարտությունը, զգացողությունը կար, որ քեզ պատիվ են տալիս կարդալ մի թուղթ, մի պատմական փաստաթուղթ, որը 600 տարվա երազ է, 600 տարի երազել են, չեն հասել, կոտորվել են, մահացել են, հոգնել են, եկելա հասել հանրաքվե, հանրաքվեն որոշումա կայացրել, հրճակվել այդ փաստաթուղթը, և սեպտեմբերի 23-ին հանրաքվեց, ինչպես ասեցի, 2 օր հետո, ինձ տրվում այդ պատիվը կարդալ Հայաստանը հռչակելու, անկախ հռչակելու փաստը։ Ներքին զգացողություններից հետևյալն է, ես միշտ հիշել եմ իմ զոհված ընկերներին։ Ղարաբաղյան պատերազմը արդեն տասնյակ զոհեր էր տարել, Վանաձորում մենք ունեինք հրաշալի մարդիկ, որոնց հետ 90-ին ընտրվել ենք, հաղթել ենք, ինձ օգնել են, իմ ամբողջ թիմը, մի մասը այդտեղ պատերազմներ ղեկավարում, մի մասը նեղ ընտրություններ ղեկավարում, ու մենք հաղթել ենք և ընտեղ, և ընտեղ, նրանց մի մասը չտեսավ էսօրը, ես միշտ մտացում եմ, որ իմ զոհված ազատամարտիկ ընկերներ էսօրը չտեսան, ես նաև նրանց մուրազն եմ կատարում, այդ պատասխանատվություն, այդ խորհրդավորությունը կար, և մինչև հիմա էլ այդ պատասխանատվությունը մնում է, որ դու պետք է թուղթը, որը ժողովրդի կամքով է եղել, դարձնես իրականություն։ Նույնն է քո զոհված ընկերների երազը դարձնես իրականություն, ովքեր պայքարել են անկախության համար։ Մարդիկ այն տասնյակ տարիներ սովետական բանտերում անցկացրին, դու նրանց իր ձերը պիտի իրականացնես, այդ ամբարված երազը պիտի դարձնես իրականություն, հանձնես սերումներին, այս է աղել այդ փաստաթղթի տարբեր, այսպես հոգեկան տվայտանքները, ցնցումները, հրապարակումները, պարծանքը, պատասխանատվությունը։ Լավ, պարոն Մանուկյան, քառոր դար է անցել արդեն, բնականաբար յուրաքանչյուրիս մոտ մենք հետադարձ հայացք ենք գցում և առած չարած գործերի մասին հիշում ենք։ Քառոր դարի ընթացքում, 25 տարիների ընթացքում բավականին մակարումներ ենք անցել, մակարումներով ենք անցել,
Ինչ ձեռքբերումներ է ունեցել Հայաստանի Հանրապետությունը, սկսենք ձեռքբերումներից, խոսենք նաև հակառակից։ Նախապես մի փոքր լրացում անեմ, որ դա արդեն հաջողություն էր, որ մենք այդ հանրակրթվենք, այսինքն սովետականության օրենքներով։ Խելոք էր պետք գվարվել եւ այդ քայլ մենք այնպես արեցինք, որ չգրգռենք սովետական իմպերիային, ռուսական կագեբեին, որ քեզ շատ չճնշեին, թեպետ մենք չճնշեցին, զորքեր մտավ օպերա, զոհեր ունեցանք, բայց մեկ է, մենք հանրակրթվեն այնպես արեցինք, 6 ամիս առաջ որոշում կայացրեցինք, սովետականության կոնստիտուցիայի համապատասխան կետով ինքնորոշման իրավունքը կիրառեցինք, որպեսզի չգազազացնենք։ Եվ միակ երկիրը, որ անկախացել է հանրակրթվեով, Հայաստանն է։ Միակը չկա, 15 հանրապետությունից միակը, որ հանրակրթվեով է անկախացել, Հայաստանն է։ Մնացածին տրվեց ուղղակի։ Չէ, ոչ թե տրվեց, որոշումներ կայացրեցին մի մասը իրանց գերագույն խորհուրդներով, մի մասը պլիբիսցիտներով, հարցումներով։ Ես եղել եմ Ղրղստանում, եմ եղել միջազգային դիտորդ, Լիտվայում եմ եղել։ Լիտվայի մասին ես կուզեմ։ Լիտվայում ես եղել եմ, Լիտվայում հարցում էր, գիտեք ոնց է։ Այնտեղ ոչ քվորում կար, ոչ հաշվել կար, ոչ տոկոս կար, քանի տոկոս քվյարկի, որ անկախություն հրճակ։ Հարցում են անում ժողովրդին, կոլեկտիվներում, փողոցում, սոցիոլոգիական հարցումներ են անցկացնում։ Եվ եթե այդ հարցումների արդյունքում մեծամասնությունը գերակշռող մասը ասում է, այո, արժե որ Լիտվան լինի անկախ, իրանք պարլամենտին տալիս են լիազորություն, անկախություն հրճակ։ Դա կոչվում է հարցում, պլիբիսցիտ։ Ինչու հիշեցի Լիտվան, որովհետև այդ տարիներին բավականին սերտ համագործակցություն կար Հայաստան-Լիտվա, եթե չեմ սխալվում։ Ես նաև հենց դրա համար դիտորդ էի Լիտվայում, ես ու Արասահակյանն ենք դիտորդ եղել եւ մասնակցել ենք այդ պլիբիսցիտին։ Միակը, որի նպատակը դժվար էր հանրակրթվի անելը, կարենք չանենք, 6 ամիս քարոզել ենք բոլոր կուսակցությունները մնդրով, հանրապետական կուսակցությունը, արշակյանի կուսակցությունը, պահպանողական կուսակցությունը, ՀՀՇ-ն, ռամկավարները, բոլորը միասնական կողմեին անկախությանը, դեմ եղելա կոմունիստական կուսակցությունը, մեկ էլ կիսատկոմ դաշնակցությունը, եւ այդ ժամանակ մենք ամրացրինք իրավաբանորեն մեր անկախությունը, որպեսի որևէ երկիր, որևէ քաղաքական ուժ, որևէ հետո եկող իշխանություն հանրակրթվեին չկպնի, անկախությանը չկպնի։ Հանրակրթվեի արժեքը բարձրագույնն է, նա ինձ բարձր իրավական ուժ աշխարհում չկա։ Դրա համար մենք այնպես արեցինք, որ հավերժի համար լինի, դարերի համար լինի, ժողովրդի կնիքով լինի, որպեսի որևէ խելար կամ կիսա ազգայնական կամ չգիտեմ կիսա ստրուկ չգաս, իմ երկրի անկախությունը տալիս եմ Ռուսաստանին կամ Ամերիկային։ Դա էր պատճառը, որ գնացինք դժվար ճանապարհով, բայց հիմնարար, հիմնավոր դարերի համար անշրջելի անկախություն արեցինք։ Հաջողությունը մարդու հոգեբանությունն էր։ Պանոս Սիրադեղյանն էր շատ լավ ասում, ամենաառաջին ու վերջին քայլ անկախության ճանապարհին, որ մարդը ասում է, ես առանց հովանավոր կարամ ապրեմ։ Ես հայ եմ, Հայաստանի քաղաքացի եմ, ես եմ որոշելու իմ երկրի ճակատագիրը։ Սա իր ամենամեծ արժեքը։ Եվ այս արժեքի հիման վրա, որ քաղաքացին ասեց, ես եմ տերը, պատերազմը հաղթել ենք, չզարմանաք։ Ղարաբաղի պատերազմում ինքնորոշման իրավունքի հաղթանակը եղել է այն կռված տղերքով, այն ազատամարտիկներով, այն հերոսներով, որոնք գիտեն, որ պաշտպանում են իրենց անկախ պետականությունը։ Դա հզոր զգացողություն էր։ Հաստատ հիշում եք այն հումանիզմի պորտկումը, որ ազգովի ազատության հրապարակում հերոս էինք, սաղս հերոս էինք։ Դա բերեց քաղաքացու արժանապատիվ զգացողության, որ ինքը պինն է եւ իր տերն է իր երկրի ու տարավ հաղթանակներ։ Եվ հենց այդ կորուստը, սրա կորուստը հիմա մենք վայելում ենք, եկել են իշխանություններ, որոնք քո գույքը տվեցին, քո սեփականությունը տվեցին, քո արծ լուծելու իրավունքը տվեցին եւ տեր են փնտրում մեկ արևմուտք, մեկ արևմելք։ Լեո կարդացեք, Ռաֆի կարդացեք, մեր բոլոր պատմաբաններին կարդացեք, այս մարդիկ չեն կարդացել դրա համար, որտեղ հայը կործանվել այնտեղ, որտեղ փորձելա տեր գտնի։ Կեսը Բյուզանդիա գնացել, կեսը Պարսկաստանա գնացել, կեսը արևելքա գնացել, կեսը արևմուտքա եկել։ Հիմա էլ հենց հիմա Հայաստանում կան քաղաքական ուժեր, կեսը ասում է, մենք եվրոպական ու ամերիկյան պիտի լինենք։ Կեսն էլ ասում է, չէ, ռուսի տակից ո՞նց ենք դուրս գալու։ Քաղաքական ճիշտ որոշումը այ այս են կործրել։ Էնա ասում է, ես հայ եմ, ես Հայաստանի քաղաքացի եմ, ես պետք է լինեմ Հայաստանա կենտրոն։ Ռուսի հետ էլ պետք է լավ լինեմ, ֆրանսիացու հետ էլ, ամերիկացու հետ էլ, վրացու հետ էլ, բոլոր հետ լավ պետք է լինեմ, իմ երկրի շահը առաջ տանեմ։ Երբ որ ես սկսում եմ փտրել տեր,
Այն կողմից հակառակորդա դուրս գալիս։ Ես որ փնտրում եմ, այս տիրոջը, այս մի տերն է սկսում գազազին, բաժանում ես կտոր կտորների։ Մեր կորուստը, մեծագույն կորուստը, ձեր հարցի պատասխանը, անկախության տարիներին 25 տարվա ընթացքում կորցրել ենք սեփական երկրին տեր կանգնելու զգացողությունն է։ Բոլորը տեր են փնտրում։ Լավ, անցնենք էլի, անդրադառնանք 90-ական թվականներին, դուք նշեցիք նաև, որ հանրապետական կուսակցությունը ձեր խոսքի մեջ, չէ՞։ Այո, մենք բլոկի մեջ ենք եղել։ Բլոկի մեջ եք եղել։ Հանրապետական կուսակցությունը, այսօր դուք հիմա ինչ որ արտահայտվեցիք իշխող կուսակցության դեմ, հա՞, այսինքն կորցրել ենք նրանց պատճառով, բայց կուսակցության պատճառով ենք արդյոք կորցրել, թե կոնկրետ որոշակի անձերի պատճառով ենք կորցրել։ Չէ՞, որ բլոկի մեջ եք եղել, եւ միգուցե իսկ ինչու չկարողացավ ՀՀՇ-ն այն ժամանակ կարողանալ հանրապետական կուսակցության հետ բլոկում լինելով այնպես անել, որ հենց անձերով պայմանավորված իշխանությունը լիներ հենց թեկուզ բլոկի ձեռքերում եւ գնալ ճիշտ ճանապարհով, եթե այսօր սխալ ա եղել։ Շնորհակալ եմ։ Ամենևին այսօրվա հանրապետական կապչունի նրա հետ, որովհետև այնտեղ կար լեգենդար Աշոտ Նավասարդյան։ Հերոս իսկապես բոլոր առումներով, իր կենսաբանությամբ, ապրածով, խոսքով, ձիկեցվածքով, ձիկ խոսքով, ընկերություն եմ արել, սիրել եմ այդ մարդուն։ Բախշյան յուրա կար, արդեն ողորմած։ Հրաշք տղեր կային, որոնք ծայրի ծայր հայրենասեր էին։ Նրանցից ոչ մեկը ոչ բիզնես ա ունեցել։ Աշոտը նույն կարծումով եկել է խորհրդարան, նույն կարծումով դուրս ա եկել։ Ճանաչել եմ մի Բախշյան յուրային եւ մնացած բոլոր տղերքին։ Ափսոսում եմ, որ այսօրվա հանրապետականի տղերքը գնացին լրիվ ուրիշ ճանապարով, հարստանալու ճանապարով եւ կորցրին իրենց ինքնուրույնությունը։ Կարեն Կարապետյանին, Նեզնուր վարչապետին քվյարկել են բոլորը միաձայն։ Հանրապետական կուսակցությունը այսօր չկա որևէ քվյարկություն, որտեղ մի հոգի իրանց խորհրդին իստում ասի, ես դեմ եմ, քանի որ Կարեն Կարապետյանի ծրագիրը չեմ լսել։ Կարեն Կարապետյանը գալիս է, կարող է սոցիալիստ է, կարող է Ռոբերտ Քոչյանի մարդն է, կարող է կոնգրեսի մարդն է, ի՞նչ է գալիս անելու եւ ի՞նչ ծրագիր է բերում, մինչեւ ես ծրագիրը չլսեմ, որի քաղաքական պատասխանատուն ես եմ։ Կարեն Կարապետյանի քաղաքական ծրագրի պատասխանատուն հանրապետական կուսակցությունն է։ Հանրապետական կուսակցությունը չգիտի, թե Սերժ Սարգսյանը ինչի համար է բերել Կարեն Կարապետյանին, չգիտի։ Չի համարձակվում։ Ես մի հատ դաժան օրինակ բերեցի։ Կներեք, 1000 ներողություն։ Հանրապետական կուսակցության խորհրդի նախագահն է Սերժ Սարգսյանն է։ Եթե Սերժ Սարգսյանը որոշել է, որ խորհրդի նախագահը որոշել է, որ պիտի այսինչ անձնավորությունը լինի վարչապետ, բնականաբար պիտի վստահության խնդիր կա, չէ՞։ Ինքը առաջարկում է, շատ ճիշտ է։ Եվ ինքը վստահում է, առաջարկում է։ Եվ նաև հանրապետականների կողմից իրենց նախագահի խոսքի հետ կապված վստահության խնդիր կա։ Ճիշտ է։ Վստահում եմ Կարենին, Կարենը շատ լավ, բոյով, սիմպաթիշնի, գրագետ տղա է։ Բայց քաղաքական ծրագիրը, որը պետք է իրականացնի, նրա պատասխանատուն հանրապետական կուսակցությունն է, ծրագիրը։ Մարդու մասին չեմ ասում։ Իսկապես Կարապետյանը գրագետ, նորմալ ռուսներ լավ, ծրագիրը քաղաքական պատասխանատուն։ Հասկանալի է, պարոն Մանուկյան, բայց ծրագիր չէ, մի օրինակ ասեմ, էլի, մի հատ օրինակ երկու առաջ ասելim շատ էֆեկտ է գործել։ Եթե հենց այսօր, մի ժամ հետո Սերժ Սարգսյանը որոշի, որ Հովիկ Աբրամյանն է վարչապետի թեկնածուն, Կարենին ուղարկում է Մոսկվա։ Այսօր հանրապետական էլ նույնիսկ 100 ձեռով քվյարկել է, բայց այն դեպքում ասում են, չէ, Հովիկը գնաց, Կարինը գա, տեսեք ես ինչա բացում, ինչ ռը բաներ անել, փոփոխություններ ան։ Իմ ասածը դա է, այն համարցակ հանրապետականը, որ կար Աշոտի ժամանակ, հասկանալի է, այլևս չկա, հասկանալի է, որտեղ իրանց արդեն փողը տարավ, ոչ թե գաղափարը, հասկանալի է, գաղափարը բնականաբար Աշոտ Նավասարդյանի ժամանակ նույնն էր, ինչ որ հիմա է գաղափարը, բայց թե որքանով է գաղափարին համապատասխան դիրքորոշումը, դա այլ հարց է։ Շնորհակալ եմ։ Բայց ես եմ շնորհակալ, բայց մի բան եւս, եկեք համաձայնվենք մի մտքի հետ, որ եթե կուսակցության, անկախ նրանից, որ կուսակցության մասին է խոսքը, չասեն կոնկրետ հանրապետական կամ այլ կուսակցություն կամ թե կուսակ, եթե կոնկրետ ՀԱԿ-ի ղեկավար մարմինը կամ ղեկավարը իր համար արդեն որոշած եւ ծանոթ ինչ որ մի ծրագիր ներկայացնող անձի ներկայացնում է, թե կուս հենց ՀԱԿ-ի ղեկավար մարմնում, եւ ասում է, որ հավատացեք, ես վստահ եմ, ես ծանոթ եմ
Եվ խնդրում եմ քվեարկել, որովհետև ես ծանոթ եմ, ինձ վստահել եք, չէ՞, որ ես նախագահ եմ։ Հրաշալի, բայց դա ամենևին չի խանգարում, երկու հատ հարց տաս, տեսնես այդ մարդը կելա ինչ առագելությամբ, ինչ ծանոթ է այդ կուսակցության ծրագրին, ինչ էր իրականացնում, որը բացարձակ չի խանգարում, որ անկա մարդկային է, դու այդ մարդը է, չի մանաս ինքը ինչ է բերեն, չով այկել, ինչ ծրագիրն է։ Հասկանալի է, պարոն Մարկյան, բայց ընդհանրապես չէ, վստահել իհարկե, որոշողը նա է։ Հա, այսինքն նորմալ է այս ամեն ինչը, եթե բացի այն մասը, որ ասում եմ, միաձայն բոլոր փակ քվեարկումն չիմանալով ինչի համար են քվեարկում, այստեղ կոնստրուկտիվ մոտեցման խնդիր կա ինձ թվում է։ Դες դուք ասում եք, որ եթե 10 տարվա մեջ չի եղել այդ ձեր ասած քվեարկությաններից մի հատ դեպք, որտեղ 99 կողմ քվեարկեն մեկը դեմ, մի հատ դեպք չի եղել, ես արդեն իրավունք ունեմ եզրակացնելու, որ դա որակ է։ Լավ, խորհրդանում չի եղել դեպք, որ Սերժ Սարգսյան ներկայացնի մարդ ու հանրապետականից որևէ մեկը դեմ քվեարկի, սա նորմալ է։ Ներքին կուսակցական դեմոկրատիա հասկացողություն կա։ Լավ, իսկ հակում կա այդպիսի բան։ Հակում դրանից այնքան շատ կա, որ երբեմն դժում ենք այդ վիճելու, քննարկելու, հակադարձելու, եղածից էլ շատ կա, բայց դա պահում է կուսակցությունը։ Մանավանդ երբ որ դու վարչական բանի տակ ես, պետք է ներքին ազատություններ շատ ունենաս, որ մարդիկ արտահայտվեն, դա թույլ է տալիս մարդուն զգալ գործոն, եւ մարդ իր կարծիքն ասում է, թող սխալ կարծիք լինի, հետո քվեարկում են, անցնում է նրանց կարծիքը, իրան չի անցնում, բայց ինքը գոնե ասել է, այսինքն մարդուն խոսելու հնարավորություն պետք է տաս անկախ ամեն ինչից, հարց տալու իրավունք գոնե պետք է տաս անկախ ամեն ինչից։ Ես միշտ մեր խորհրդի նիստերում, որ ջահելները խոսում են, ասում եմ թողեք խոսեն, որտեղ մարդը սխալվելու իրավունք ունի, եթե քո ընտանիքում էլ կարծիք չասես, մոտեցում չասես, քեզ խեղդեն են գլխից բերան այդ փակին, դու չես զարգանա, խոսելու իրավունքը, սխալվելու իրավունքը, կարծիք հայտնելու իրավունքը շատ լավ բան է։ Պարոն Անուկյան, մի փոքր ձեր անցած ճանապարհի հետ կապված, չեմ ուզում հարադառնալ, որովհետև ձեզ Վանաձորում ճանաչում են, գիտեն ընդհանրապես, ոչ միայն Վանաձորում, բնականաբար ծնվել եք Վանաձորում, ավարտել եք թիվ երկրորդ դպրոցն եք ավարտել, Իսահակյանի համար, այո, այնուհետև աշխատանք եւ այլն ազգային ժողովում բավականին երկար ժամանակ մասնակցել եք եւ ներկայացուցիչ եք եղել տարբեր միջազգային կազմակերպություններում, միջազգային ինչ-որ հարաբերությունների մեջ, այ դրա մասին կուզենայի խոսենք, եւ ինչ ասենք, ոչ թե նշենք, թե այսինչ կազմակերպություններում, այլ ինչ եք արել։ Հա, դրա մասին։ Շնորհակալ եմ, մշտապես եղել եմ, ուր էլ լինեմ, կրթության ու մշակույթի հանձնաժողովներում, դա իմ մասնագիտությունն է, դրա այդ դաշտում եմ մի քիչ լավ հասկանում, ուր էլ եղել եմ, եղել եմ ԱՊՀ երկրների մեջ պարլամենտական հանձնաժողովում եւ կրթության մշակույթի հանձնաժողովի նախագահի տեղակալն եմ եղել, շատ բարձր պաշտոն էր ՍՆԳ-ում, էլ եղել եմ այդ հանձնաժողովում, օրենքներ էինք անընդհատ գրում եւ այդ օրենքները տեղայնացնում ենք Հայաստանում, ես այդ գործընթացն եմ արել, ընդդեմ ասենք Ղրղստանը կամ Բելարուսն էին լավ օրենքներ, այդ օրենքները բերում էի Հայաստան, մեր տեղայնացնում, դարձնում օրենք։ Նույն գործը հիմա անում եմ Սևծովյան երկրների համագործակցության պարլամենտ կա, 12 երկիր են մասնակցում, Հայաստանը դրա անդամ է, ես կրկին այնտեղ մշակույթի կրթության հանձնաժողովում եմ, այնտեղ շատ ավելի ծավալուն, մի քիչ քաղաքական խնդիրներ են լուծում Սևծովյան երկրների հետ, շատ հաճախ հանդիպում եմ ադրբեջանցիների հետ, թուրքերի հետ, շատ հաճախ եմ հանդիպում նրանց հետ, եւ ընդհանուր մեր խնդիրները, որովհետեւ կան մարդիկ անգամ թուրքերի մեջ, ադրբեջանցիների մեջ, որոնք շատ սթափ են, ընկերներ ունեմ Ադրբեջանից, ասում են, մեզ պետք էր 5 միլիարդ դոլար, երկուսով ծախսում ենք պատրիազմի վրա, մեր երկիրն էլ աղքատանում արտագաղթում, ձերոնք էլ են արտագաղթում, մեր իշխանությունները ստիպում են զենք, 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 բայց քաղաքացին երկրից գնում է։ Պարոն Մանուկյան, գներեք, բայց դուք հիմա ասում եք այդ ձեր ընկերության մասին, մեր թշնամի երկրի մասին է խոսքը, քաղաքական գործնական մասին, հասկանալի է, բայց մեր հերոստատիտողը այս պահին նայում է եւ բնականաբար յուրաքանչյուրի մոտ նստած կա, շատ ցույց տա, դուք ինչպես եք չեք մտածում, որ կարող է նեգատիվ ինչ-որ քաղաքացի ձևավորում։ Չէ, չէ, ես պոպուլիզմով երբեք չեմ տարապե, երբեք ես գտնում եմ, որ Հայաստանը իր բոլոր հարևանների հետ երբևէ պետք է ունենա նորմալ տնտեսական հարաբերություններ։ Պրոբլեմը միշտ մնում է, բայց պրոբլեմը դու պետք է գնաս լուծելու ճանապարհով, ոչ թե սրելու ճանապարհով, որտեղ պրոբլեմների, կոնֆլիկտների երկարակյացությունը քայքայում է երկիրը։ Փաստ է, մենք արտագաղթի տոկոս ունենք, աշխարհը ոչ մեկը չունի։
Եվ եթե հանկարծ մեր այս պրոբլեմը, ասենք, 30 տարի էլ չլուծվեց, արժանապատիվ լուծվելու մասն է խոսքը, էլի հանկարծ հիմա էլ չսարքեն, որ ես արժանապատիվ չլուծեցիր, երկրից սպառվում է։ Ես ես մտածման եմ, ուժեղ Հայաստան չեղավ, ուժեղ ընդհանրապես Ղարաբաղ չի լինելու, ընդհանրապես։ Խնդիրը երկրի ուժեղացումն է, որի հաշվին դու կարող ես ուժեղ լինել բանակցությունների ժամանակ եւ ընդհանրապես պատերազմի, կռվի եւ այլ ժամանակ։ Եթե քո երկիրը գնում է քայքայման տեմպերով, դու դա դեմը պետք է առնես։ Եվ բանակցություններ շարունակես եւ ուժեղ լինես, բարեկամներ գտնես, ոնց որ 94-ին ունենք։ 94-ին ոչ մեկ չի ասել, աչքիդ վերև ունք կա։ Ղարաբաղ ազատագրի 12000 քառակուսի կիլոմետր, ռուսական զենքով, արաբական մուսուլմանական որևէ երկիր, ես ոչ մի թե խոսք չի ասել։ Խնդիրը սա է։ Այո, մենք պետք է ամեն ինչ անենք, կոնֆլիկտները լուծենք եւ լավ հարաբերություններ ստեղծենք բոլոր հարևանների հետ, ում դուր չի գալիս իմ ասած իրավունքն է, բայց ես իրավունք ունեմ այսպես մտածելու, որովհետեւ տեսնում եմ եւ գիտեմ, մեր զարգացման ճանապարհը դա է, բոլորի հետ լավ հարաբերություններ։ Այն երկիրը, ով բարեկամներ չունի, ուրեմն վատ կառավարություն ունի, վատ իշխանություն ունի։ Երկիրը պետք է ունենա շատ բարեկամներ։ Լավ, պարոն, բայց ոչ թշնամուն, հանկարծ այդպես չմեկնաբանվի։ Հասկանալի։ Դուք հենց սկզբից եղել եք Հայաստանի, նոր անկախ Հայաստանի ակունքներից մինչև հիմա քաղաքականության մեջ։ Երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց, այսօրվա պես ես հիշում եմ, որ ասեց հայտնի պատճառներով ես հրաժարական եմ տալիս։ Դրանից հետո ոչ մի տեղ, ոչ մի անգամ չնշվեց, թե դա հայտնի պատճառները որոնք էին։ Ոչ մի լրատվամիջոցով ես չեմ հիշում։ Եթե դուք հիշում եք, ասեք, որ հիշում եմ այս հրատվամիջոցը ասելը։ Չէ, չէ, լրիվ ճիշտ եք։ Խնդրում եմ, այսօր օգտվելով առիթից, ասեք, ինչի հրաժարական տվեց Լևոն Պետրոսյանը։ Գիտեք, ես գիտեմ, ես էլ չգիտեմ, մանրամասները գիտեմ, որ տեղի է ունեցել իշխանաշրջում շանտաժի միջոցով, եւ մարդիկ պահանջում էին դադարեցնել ընդհանրապես բանակցությունները, գնալ մի կողմ եւ իրենք կբերեն ավելի լավ Ղարաբաղ, ավելի բարենպաստ վիճակում բանակցություններ։ Լևոնն էլ ասեց, կգա ժամանակը, կտեսնենք ով է նվիրված եղել, ով է ծախել Ղարաբաղը, եւ հիմա ցավալիորեն ես չի ուզի այդպես լիներ, փաստ է, որ Հայաստանին դեմ են տվել փաստաթուղթ տարածքների զիջման, որը շատ անգամ վատ է, քան 97-ին առաջարկում էր։ 97-ին կար ինքնորոշման իրավունք, կար հանրաքվեի իրավունք, եւ կար այնպիսի կետեր, որոնց կատարելու դեպքում էր, որ դու փոխանակման էիր գնում։ Փուլային տարբերակի մասին եմ խոսքը, այսինքն եթե բլոկադան չէր բացվում եւ Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից, ոչ մի տարածքի մասին էլ խոսք չէր լինում։ Եթե հանրաքվեի հարցը վերջնական չէր ֆիքսում, որ Ղարաբաղում ապրող հայերը պետք է հանրաքվե ու իրենց ճակատագիրը որոշեն, զորքերը չէին մտնում։ Այսինքն այս փուլային լուծումները եւ առաջարկող կետերը այնքան բարենպաստ էին սրա համեմատ, ոչ թե ընդհանրապես։ Այն ժամանակ։ Հա, այն ժամանակ նայել, այն ժամանակ էլ մեզ դուր չէր գալիս, ես ասեմ։ Չէինք, այլի ասում ենք, այս ինչա, մենք պիտի մինչև վերջ Բաքու, բան, Կիրովաբադ, բայց որ համեմատում ես այն ժամանակ, ինչ էին ուզում։ Ինչ կարող էինք անել եւ 20 տարի երկիրը կզարգանար։ Եւ հիմա ցավոք սարտի հասել ենք միտեղ, որ ոչ մի բարեկամ չունես։ Ռուսաստան, որ միշտ եղել է քո կողքին, այսօր քեզնից շատ խիստ բանջներ ա դնում։ Եվ չունես բարեկամ, որը քեզ պատժի կանի, չկա թենց բան։ Այսինքն հիմա այսօր ավելի վատ վիճակում ես։ Փաստ էր, այսինքն Լևոնի ասածը արդարացավ, եկել են ուժեր, որոնք ամենևին չնպաստեցին Ղարաբաղի լուծմանը։ Ամենևին Ղարաբաղում գներեք, չեմ կարող ասել, ինչքան մարդ ամնաց է Հայաստանում, ինչքան Վանաձորը նայեք, հատած վերջացած քաղաքա, մարդ չկա։ Դպրոցների թիվը ասեմ, առողջապահության թվերը ասեմ, ո՞ր թիվը ասեմ։ Ամբողջ սոցիալական վիճակից ոչ միայն տնտեսության ներողություն, ես լավ ուսումնասիրություններ ունեմ, առաջինը սոցիալական, շատ ճիշտ եք։ Սոված ամարթը, դու չես կարող պահել եւ ինքը գնում է խոպան։ Ունի հացի խնդիր։ Հացի խնդիր, ոչ մի կերպ չես կարող պահել։ Երկրորդը, որը գնալով բարձրանում է, անապահով վիճակ։ Ցանկացած մարդու գլխին ցանկացած բան կսարքեն։ Ցանկացած մարդու ստիպում են, որ լինի միայն հանրապետական։ Ուսումնասիրությունն է, մարդը թիվ եմ ասում ձեզ, 1400 դպրոցից 1150-ը հանրապետական կուսակցության նախագահ էր։ Ես եղել եմ ՀՀՇ կուսակցության նախագահ։ 35000 աշխատող ունեցել եմ, երբ որ աշխատում էի նախարարի առաջին տեղակալ։ Մի հոգի այս 35000-ի մեջ ՀՀՇ չի դարձել։ Ոչ մի ուսուցիչ, ոչ մի տնօրեն ՀՀՇ չի եղել, Վանաձորը վերցրեք։
27-28 հատ դպրոց ունենք, ամողջ քաղաքով թող կանգնեն ասեն, մի հոգի դպրոցի տնօրեն հրշի աղել, չկա թենց բան եղբայր, չի եղե։ Այսինք եթե դու մարդուն ստիպում ես, նկատի ունեք ժամանակին թե հիմա, ոչ այն ժամանակ, ոչ հիմա, այն ժամանակ, որ մենք եղել ենք իշխանության, որևէ դպրոցի տնօրեն, որևէ հրշի անդամ չի եղել, չի եղել, եւ դա է ազատությունը, իսկ հիմա դատախազին, դատավորին, մաքսավորին ստիպում են, որ մտի այս նաչոկն էլ կպցրու անպայման։ Միգուցե փաստաթղթով չի եղել, բայց ապրել ենք այն ժամանակ եւ նաեւ մասնակցել ենք 91 թվականից մինչեւ հիմա բազմաթիվ, չեմ կարող նույնիսկ հիմա հաշվել, թե քանի ընտրությունների ենք այսպես մասնակցել, նաեւ որպես լրատվամիջոց։ Միգուցե փաստաթղթային անդամավճար վճարող կամ վկայական ունեցող դպրոցի տնօրեն չեք ունեցել, բայց ՀՀՇ-ի, այսպես ասած, գերակայությունը քաղաքական դաշտում եւ պարտադրվածությունը տեսել ենք։ Խնդրում եմ դա որպես իրականություն ընդունեք, որովհետեւ հա, կարող չի եղել, միգուցե չի եղել, բայց ես հիշում եմ, որոշակի կար տոտալիտար իրավիճակ, խոսքի ազատության առումով էլ կար, ստեղ ոչ թե մեղադրանք եմ հնչեցնում, այլ ուղղակի հիշում ենք, այսպես պատմական էքսկուրս ենք անում անկախության հռչակումից հետո, կար, միգուցե դա պետք էր նորանկախ Հայաստանին, չգիտեմ, միգուցե պետք չէր, բայց ես հիշում եմ, որ կար այդ տոտալիտարիզմը, եւ կար նաեւ մի ուրիշ բան, կար, այսպես անձնավորված չասենք, հիշում ենք, որ եթե ինչ-որ մի, այսպես ուժային կառույցի ղեկավարը գալիս էր աշխատանքի, գալիս էր գործի, տեսնում էր, որ ինքը էլ արդեն ինքը չի, այլ այն, որ նոր եկելա, հրամանը ձեռքին, չէ, կար հաստատ, հիմա նու կարող ենք նաև բերել, որ էսինչ, էսինչ անես, էսպես, էսպես, եվ այլն, եվ այլն, եկեք չժխտենք այդ։ Վերջացրեք։ Այո։ Ուրեմն, այսինքն, երբեք մեծամասնություն չի եղել որևէ տեղ, պարլամենտում մենք եղել ենք 45%, Լևոն Տեր-Պետրոսյանը չէր ընտրում, եթե հիշում եք, կոմունիստներից ձայները կան, մեզ օգնեցին Արտաշես Թումանյանը, Գագիկ Հարությունյանը, Վիգեն Խաչատրյանը, այդ մի կերպ ընտրել, այսինքն մենք մեծամասնություն երբեք չենք ունեցել, 22 մինիստր ենք ունեցել, որից 5-ն է եղել ՀՀՇ-ը, այն ուժային կարուսները պիտի փոխվեին եւ դառնային քաղաքական ուժի ներկայացուցիչներ, իհարկե, իհարկե, բայց ինչի՞ պիտի կներեք ՆՎԴ-ն ու ԿԳԲ-ն լիներ, ասենք, դաշնակներին, ինչ իրանք ուզում էին, այդ մասով իհարկե ճիշտ եք, դա նկատի ունեմ, այդ մասով ճիշտ եք, բայց հենց էլ պիտի լիներ, կարող է դեսպան կներեք, այսօրվա հանրապետական կուսակցությունը, ասենք, թե Օյեկին ու Բարգավաճին ա ուղարկում, խիպտի ուղարկի ինքն ա իր իշխանությունը, պատասխանատու եւ ուժային մասերը պետք է քաղաքական իշխանությունը իր ձեռին պահի, ես հույս չեմ մեղադրի, որ Սերյան Օհանյանը ՀՀՇ-ի չի կամ Բարգավաճի չի, բայց ԿԳԲ-ն, ՆՎԴ-ն իրանը պետք լինի, բա ո՞նց, եւ ամբողջ ստրուկտուրան։ Ես խոսում եմ, ասենք, մշակույթ, կրթություն, դպրոց, մենք դպրոցից խոսեցինք, չէ՞։ Հա, լավ, բնականաբար, բան չունեմ ասելու, միգուցե քաղաքականությունն է ՀՀՇ-ի, որ դպրոցի տնօրենները չլինեն ՀՀՇ-ական, այլ ուղղակի բնականաբար, չէ, օրենքով մենք օրենք ընդունեցինք եւ դա հաջողություն էր, որ կուսակցությունները կրթական հիմնարկներում ընդհանրապես չպետք է լինեն, որևէ, հիմա այդ դաշնակներն են, ասենք Լևոն Նամակրճյան, հիմա այդ ինքն է դաշնականացնում դպրոցներ, իսերասը չի կարելի, իմ ասածը կոնկրետ որևէ կուսակցության չի վերաբերում, համակարգը, առողջապահությունը, պատկերացնում եք բժիշկը գործնեության ընթացքում դաշնակ է կամ օյեկ է կամ ու պացիենտն էլ հակառակ կուսակցությունից, զինվորականը, բժիշկը, ուսուցիչը գործնեության մեջ, ոչ թե տանը, ոչ թե ուղեղի մեջ, կուսակցական չպետք է լինեն, գործնեության մեջ ցանկացած ուսուցիչ կարող է դնել, ցանկացած կուսակցության անդամ, բայց դպրոցի աշակերտը չպետք է իմանա, որ ինքը հակիցա կամ դաշնակա, տնօրենը առավել եւս, իմ ասածը դա է, անձի ազատությանը չի վերաբերում, իմ ասածը
գործնեության ժամանակ քաղաքականություն իրականացնել նվիրաբերում։ Աստված որ համաձայն է։ Դրիփ համաձայն է։ Զինվորականի կապիտանը պատկերացնում եք լինի կուսակցական եւ հրանգներ տա այդ կուսակցական բանով։ Դե այն ժամանակ կուսակցական չէր, բայց կուսակցության համար էր անում։ Սա նորմալ եմ ես համարում, սուբյեկտիվ կարծիքը, նորմալ եմ համարում, որովհետեւ հենց կոմունիստական Հայաստանից հետո ազատագրվել եք դրա համար։ Անմիջապես հետո պետք էր նաեւ, եթե կուսակցություն էր ձևավորվել, և այդ կուսակցությունը պետք է ժամանակ անցներ, և այսպես տարիների ընթացքում նաև կուսակցության գաղափարախոսությունը, նաև ծրագրերը պիտի կարողան, պիտի զարգանային, հղկվեին, մինչև չգիտեմ, կատարյալ, որ արդեն բնակիչը, բնակչությունը ոչ թե այսպես խիստ քաղաքականացված լիներ, ոնց որ վերցնենք ամբողջ Հայաստանի բնակչությունը 30%-ային առումով, եթե մենք նայենք, թե ինչքան, որքանով է քաղաքականացված, երևի թե շատ ավելի շատ։ Ճիշտ է։ Քան ինչ որ 5% կարող է լինել կուսակցական, բայց 95% քաղաքականացված։ Այո, քաղաքականացված է ցանկացած քաղաքում, ցանկացած գյուղում։ Լրիվ ճիշտ։ Ցանկացած։ Հիմ խոսքը բերենք արդեն Վանաձորյան դաշտ այս պահին։ Ընտրություններ են, թիմ ընտրություններ են, ձեր կուսակցությունն էլ է մասնակցում ընտրություններին։ Դուք ինչպես եք գնահատում այսօրվա ընտրական դաշտը Վանաձորում։ Ամենացել է ընդամենը մեկ շաբաթից երևի մեկ օր ավելի։ Այս վիճակում ինչպես եք գնահատում։ Շնորհակալ եմ։ Ես Հայ ազգային կոնգրեսի կողմից նշանակված եմ համակարգելու Վանաձորի մեր ընտրությունները։ Ես համակարգողն եմ։ Եվ մեզ համար այս ընտրությունները այնքանով են կարևոր, որ սա նախորդում է պարլամենտական ընտրություններին։ Ցավոք սրտի մենք այլևս չենք ունենալու պրեզիդենտական ընտրություններ, չկա։ Մենք մեզ զրկեցինք այդ հզոր միջոցից, ժողովրդի ընտրելու իրավունքից։ Եվ այս պարլամենտական ընտրությունները փոխարինելու են և պարլամենտականին, և պրեզիդենտականին։ Այդքանով կարևորվում է։ Թիվն էլ իջել է 101, ավելիա սրվում, պայքարը դրա համար։ Եվ փաստորեն ապրիլին որոշվելու է Հայաստանի քաղաքական ապագան։ Մենք խորհրդանում շատ լուրջ գործ ենք արել բոլոր քաղաքական ուժերով, բացի իշխանական, և հասել ենք այս պահին մի կետի, որ ցուցակներ պետք է հրապարակվեն հաջորդ օրը։ 15 տարի ես տառապել եմ դրա համար, որ ցուցակները մարդկանց, ովքեր քվեարկել են, հաջորդ օրը տպվի, որ ես տեսնեմ իմ հորեղբարը մասնակցել է։ Ապրիլին կանալի կընտրությունների ապրիլի մասին, հա, ինչ որ ասում եմ, դա որտեղ ցավոք սրտի չհասցրինք ես սեպտեմբերին, եթե այն առաջի 4+4 որ ստորագրել էինք, եթե նա շուտ տեխնիկապես զինվեր, սարքերը բերվեր, այդ տեսակցիկները մատնահետքեր վերցրել, սեպտեմբերին կկիրառեինք, գոնե ասում ենք պիլոտային Վանաձորում, Գյումրիում կիրառեինք, ձգին սեպտեմբերին ասին լեհական այդ ֆիրմաները սարքերը չեն տալ, անցավ։ Սա ինչ որ ասում եմ լինելու է պարլամենտական ընտրությունների ժամանակ, ցուցակներ հրապարակվելու է, ամբողջ աշխարհում մենք հրապարակելու ենք, նայեք ժողովուրդ Լոսում, Մոսկվայում, ովքեր են մասնակցել, եւ եթե ձեր տեղը քվյարկած է, մեզ ասեք, մենք տանենք չղյալ հայտարարենք։ Կեղծիքի համար մինչեւ 5 տարի հոդված շատ խստացրել ենք, եւ նկարահանում online անընդհատ երկու բանով, տեսախցիկով, մեկը ներսում, մեկը դրսում, հաշվելն էլ են նկարելու։ Այսինքն կեղծիքների մի շատ լուրջ մեծ դաշտ չեզոքացրել ենք։ Այսինքն հույս կա, որ առաջիկա ընտրությունները անցնելու են բավական հաջող։ Դա չի նշանակում, թե չեն փորձելու կեղծիքան ամենևին։ Այսինքն եթե այս օրենքով, որը մի քանի օր հետո մենք կքվեարկենք խորհրդանում, դառնում է օրենքի ուժ եւ դրանով ենք ընտրությունները անելու, ժողովրդի մեջ հույսը կբարձրանա մի քիչ։ Սա ես համարում եմ դրական։ Եվ այդ առումով մենք շատ լուրջ հույս ունենք, որ առաջիկա պարլամենտում լուրջ քաղաքական ուժեր կգան, որոնք ժողովրդի կողմից են եկել։ Եվ այդ առումով այս ընտրությունները խիստ կարևոր է։ Եվ այս ընտրությունները առաջին անգամ Վանաձորում կուսակցական է։ Ես ուզում եմ ժողովրդը սա շատ կարևորի, որ ինքը թիմի մասին է։ Թիմի մասին հոկտեմբերի 2-ի Վանաձորի ընտրությունները կուսակցական ընտրություններ են։ Յուրաքանչյուր քաղաքացի պետք է ընտրի այս կուսակցությանը իր տված ցուցակով։ Եվ փաստորեն ձևավորվելու է Վանաձորի խորհրդարանը։ Այո։ Դա քաղաքական ուժերի միավորումն է։ Եվ մենք առաջարկել ենք, հիմա էլ եմ առաջարկում, որ լավ կլինի այն ուժերը, որ իրենց համարում են ընդդիմադիր, ընտրություններից հետո իրենց բաժինը ստանալուց հետո կոալիցիա չկազմեն հանրապետականի, եթե իրենք ասում են ընդդիմություն են։ Դաշնակցությունը ձեր բան չի ասում։ Դաշնակցությունը այսօր բարոյական իրավունք ունի հանրապետականի հետ բլոկ կազմելու։ Մնացած ով իրան համարում անդիմադիր, իսկ ես բոլորին չեմ համարում անդիմադիր, այլ հենա մի բան է կարող եմ համարել կեղծ անդիմադիրներ,
թող բարի լինեն, ասեն ես հանրապետականի հետ հաղթեմել, պարտվել կոալիցիայի չեմ գնում, որովհետև խնդիրը քաղաքական է։ Վանաձորը քաղաքապետ հարց չկա, ասֆալտ, ջուր, լիֆտ, ինչ ասես, պրոբլեմ կա, աստված տվել չի խնայել, բայց նաև կուսակցական է սա, և սա նախապատրաստությունն է, նաև գառնան ընտրությունն է, մենք մեզ այս ընտրությունն ենք տեսնում ենք իշխանության այլ ընտրանքը։ Ես հանգիստ կարող եմ ասել, որ ես իմ մեջ եմ տեսնում այն ուժը, որ Սերսարքսյանից ազատվելու է։ Հանրապետական իշխանությունը պետք է փոխվի, թարմանալու կարիք ունի ժողովուրդը, և դա ես տեսնում եմ մեր ուժի մեջ, կոնգրեսի մեջ եմ տեսնում։ Ես ուզում եմ նաև մեկ անգամ ևս նշել և հեռուստադիտողին, որ սա Քարոզարշավի շրջանակներում չէ մեր հաղորդում այսօրվա, մենք խոսում ենք անկախության 25 տարիներից և նաև անդրադառնում ենք այսօր բնականաբար Հայաստանում և Վանաձորում կոնկրետ թիմ ընտրությունների հետ կապված որոշակի չեն կարող չխոսել նաև դրա մասին։ Հիմա ընդհանրացված ձևով, բայց ոչ մեկին այսօր գաղտնիք չէ և սոցիալական ցանցում, ես չգիտեմ ինչի Facebook-ը դեռ կոչվում է սոցիալական ցանց բոլորի մոտ, բայց Facebook-ը այսպես որոշակի կատեգորիայի համար, տարիքային խմբի համար հանդիսանում է բավականին լավ լրատվամիջոց։ Միգուցե ասենք լրատվամիջոց արդեն, ոչ թե սոցան։ Սոցանցով մենք չենք մտցնում Facebook-ը լրատվական դաշտ, չենք բերում օրենքի շրջանակներ, այսինքն թողնում ենք ազատ, ով ինչ ուզում է խոսի, ով ինչ fake-ով ուզում է խոսել, մի հատ ուրիշ նկար դնի, անուն դնի, կարող է խոսել, բայց լրատվամիջոց է, այսպես թե այնպես, համաձայնեք թե՞։ Սոցիալականը, գիտեք, մեզ մոտ կապվում է սոցիալական վիճակի հետ, անգլերենում social-ը հասարակականն է ավելի շատ։ Հա, այսինքն հասարակական, հանրային է ավելի շատ, մեր մտածողության մեջ է սոցիալական մի քիչ բան, սոցիալապես ծանր վիճակ, չէ, մենք այդ ենք ասում, դա կապվում է մի քիչ, համաձայնեք իմ հետ, որ լավ լրատվամիջոց է, և շատ լավ լրատվամիջոց է, ինչքան ուզում ա թերի լինի, ես չեմ ուտում, չեմ կարող մարսեմ Facebook-ը, ինձ որ Facebook-ում հայհոյում են ու ես չգիտեմ ով է հայհոյում, վատ եմ զգում, չգիտեմ ում հետ կրվեմ, այդ առումով չեմ մարսում Facebook, բայց այն որ Facebook-ը ազատ լրատվամիջոց է և տարածում արագության առումով ամենաազատն ու ամենալավն է, իհարկե լավն է։ Լավ, նա ուղղակի հենց մինչև հաջորդ սկանդալը, այսինքն ինչ-որ մի բան և հաջորդ սկանդալը։ Բայց ձեզ ասեմ, երեխեքս Facebook-ի գելեր են, հա, այսպես ասեմ, ու մեր ջայլն են, ջոկում են իրանք, այնքան արագ են ջոկում, որն է fake, որը ումնա, որը ինչ խնդիրալուծում, ես որ նայում եմ, ինձ օրը 100 հատ բան է գալիս, առաջարկ, request է գալիս, որ ընդունեմ, նայում եմ միանգամի ջոկում, ասում ասա fake է, սրա այդ գործում ես, հանկարծ սա չի բացես, վիրուս է գալիս, ես մեկը նորմալ է, ջոկում են, չեք պատկերացնի ինչով, լավ միջոց է, ինտերնետը, Twitter-ը, հրաշք է, մեր անկախության, այս դա բերեմ դրան, էլ ձեր ասած թեմայից շատ չշեղվենք, անկախության կարևոր սիմվոլներից մեկը ազատ քաղաքացու ազատ խոսքի իրավունքն է, ում ինչ կուզի ասի, չվիրավորի, անձնականին չկպնի բնական, ինչ ստատուս կուզի թող դնի, հասարակությունը կընդունի, կընդունի, չի ընդունի այդ դիրեկտորը Facebook-ի, այդ բանի թող հանի, լավագույն միջոց է, ասում եք չվիրավորի, բայց ձեր հետ կապված միջադեպը, հիմա ասեցի չվիրավորի, չեն վիրավորի, հերոստատիտողը կասի հիմա, չէ, դուք հայոյել էիք, չէ, եթե չէ, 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 դե ասեք ուրեմ, բասը, չէ, կան անգամ եմ ասեք, Համոսահյանն է ձևի հրաշալի մի արբանաստեղծություն ունի, ես ովքեր են սրանց, սրանց ախորժակներ չի փագում, իրանց էս էս, բոլորը ֆոլկլոր է սիրուն, այնտեղ բացարձակ հայոյանք չկա, բացարձակ, և ես շատ սիրուն կարդացել եմ այդ բանաստեղծությունը, եթե ինչ-որ մեկը, որի չի հերիքել, որ հասկանա, որ դա ընդունել է հայոյանք, հետ իրանց գործն, այդ մակարդակի խնդիրը, կպնեմ, վիրավորեմ, քննադատեմ, պրոբլեմ չունեմ, տեսել եք, ինչքան ուզեք, բայց երբեք անձին և օրենքը խախտող երբեք։ Մա լրատվամիջոցների անդրադարձանք ի որոշակի, գաղտնիք չէ, որ երկու օր առաջ Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանը սոցիալական ցանցերում տարածեց հայտարարություն, որ ընդդիմադիր կուսակցությունները, եթե մինչև սեպտեմբերի 22-ը ժամը 16-ը ինքնաբացարքայտնեն և միանան իրեն, հա, Լուսավոր Հայաստան կուսակցությանը մեծ շանսեր կունենան հաղթելու հանրապետական կուսակցության թիմ ընտրություններում Վանաձորի։ Հիմա ինչ տեղի ունեցավ։
Ձեր դիրքորոշումը, կամ եթե դուք տեղեկացված եք մի այլ դիրքորոշում, դրանից հետո քաղաքացիական պայմանագիրը կուսակցությունը հայտարարությամբ նաև հանդես եկավ ի պատասխան, որ եթե Լուսավոր Հայաստան կուսակցությունը կհայտարարի, որ ինքը հայտարարում կհայտարարի Սերժ Սարգսյանի պաշտոնանկության իմպիչմենտի հարցը եւ կհամաձայնվի, որ նախագահը լեգիտիմ չէ եւ այլն, այդ ժամանակ կմիանան։ Ինչ տեղի ունեցավ եւ ինչի համար սա այսպես խմորվեց։ Չգիտեմ, ես կասեմ իմ տեսակետը, մենք համարի արդեն պայմանավորվել ենք այդ մոմենտից հետ, որ ես իմ ասած ինչ որ ասեցի, մենք հանդես ենք գալիս կոչով, այն ինչ որ ձեզ ասեցի։ Բոլոր իրենց ընդդիմալ իր համարող ուժերը հայտարարում են, որ հանրապետական հետ կոալիցիա չեն կազմելու այս գլխից։ Որտեւ հանկարծ տեսեք ինչն է վտանգը։ Հիմա ես ընդդիմադիր եմ խաղում, ընդդիմադիր ձայներ վերցնում եմ, մտնում եմ խորհրդարան, հանրապետական հետ բլոկ եմ կազմում։ Ստացեց, որ ես խաբեցի։ Ես ընդդիմադիր բանով եկել եմ ծրագրով, գնում եմ իշխանության հետ ախպերություն եմ անում։ Որպես այդպես չլինի, արի ես գլխից ասա, որ ես այն գլխից մինչև այն գլուխ լինելու եմ ընդդիմադիր, եւ իմ խնդիրը, ես պարզ հիմա ասում եմ, իշխանապողությունն է։ Ես Սերժ Սարգսյանի հետ եւ հանրապետական կուսակցության հետ ոչ մի կոալիցիա երբեք չեմ կազմելու։ Անկամ տոնի ներեք չեմ գնացել։ Ինչու՞։ Որովհետեւ անկախականները այնտեղ ոչ մեկը չկային։ Բոլոր անկախականները, բոլոր Ղարաբաղ կոմիտեն, Հարակվեի հանձնաժողով, բոլոր այն կուսակցությունները, որոնք կռիվ են տվել պայքայելին անկախության համար, նրանք լրիվ ուրիշ տեղ են, լքված են։ Իսկ այնտեղ հավաքված էին հակ անկախականները։ Այդ մեկ։ Հիմա Էդմոնի հայտարարությունը կոնցեպտուալ սխալ կա այստեղ։ Բոլոր կուսակցությունները մտնում են քաղաքի խորհրդարան ունենալու իրենց ձայները, իրենց տեսակետը։ Եթե լիներ անձերի ընտրություն, անձի ընտրության դեպքում հնարավոր է գումարվենք, ընտրենք Պողոսին, բայց սա բազմակուսակցական է առաջին անգամ։ Այսինքն դու կուսակցությանն ես ձայնը տալիս, դու ո՞նց ես այն կուսակցությունների տեսակներին ասում հանեք, եկեք ինձ ձայն տվեք, բայց հանկարծ ինքը ձախողեց։ Այդ ստացեց բոլոր այն 5 կուսակցությունները, որոնք ունեին, կարող էին ունենալ ավականի, հիմա զրկվել են դրանից։ Իսկ այդ ով ասել, որ ինքն է ընդդիմադիրը եւ բոլորը պիտի գնան միանան իրան։ Ես թենց մարիչք չեմ անի, ասեմ, եկեք միացեք ինձ։ Եթե գտնում են հարմար այդ կուսակցությունը, այդ ուժերը, ինքը կորոշի, կմիանակ, եթե ես գտնեմ ինքն ուժեր, կգնամ կմիավորվեմ իրան։ Բայց կոնցեպտուալ ասում եմ, սխալ է, որ բազմակուսակցական խորհրդարանը իրենք առաջարկում են դառնալ մեկը, իսկ գորն էլ եթե ձախողում է, ձախում են բոլոր մնացածը։ Չէ, ինքը ասում է։ Դե բացի այդ, մեր առաջարկը ես ասում եմ, մենք հիմա էլ ենք ասում։ Ընդդիմադիր եք, շատ լավ։ Ես հայտարարում եմ, հիմա հայտարարում եմ մեր կուսակցությանը, մենք չենք մտնելու հանրապետական այդ բլոկի։ Հաղթենք, չենք մտնելու, պարտվենք, չենք մտնելու։ Արեք։ Լուսավոր Հայաստանի հետ էլ չեք։ Արդեն, այսինքն արդեն չեք մտել։ Չեք մտնելու։ Նախ ժամկետ անցել, հա։ Չէ, հետո այդ ձեր առաջարկը։ Հա, հետո, հա, հետոյի համար ասեմ։ Հիմա էլ մենք պատրաստ ենք բոլորի հետ, բացի հանրապետականի հետ, ունենալ հարաբերություններ եւ կազմել բլոկներ։ Շատ հստակ է։ Ես սրանով ընդգծում եմ իմ ընդդիմադիր լինելը եւ այսպես բաց եմ ասում, որ ես ոչ մի խաղ իր այդ չեմ տալու։ Կարում են մնացածները ասեն նույնը, թող ասեն։ Ես պահանջելու եմ այս գլխից, այստեղի խորհրդանում էլ այնտեղի էլ իշխանության հրաժարականը, թող իրենք էլ պահանջեն, տեսնեմ։ Թե չէ, լավ, իսկ հանրապետականի հետ կապված, պարոն Հանոյան, դուք հստակ դիրքորոշում ունեք, կոնկրետ հակի մասին է խոսքը, նաև ձեր անձի։ Հստակ դիրքորոշում ունեք, որ ձեր խոսքից նաև զգացվում է շատ, այսպես ասած, մեծ պատնեշ հանրապետականի եւ հակի։ Չգիտեմ, միգուցե խոսքս հնչի այսպես որպես ուտոպիստական ինչ-որ մի բան, բայց տեսեք, ասում եք բլոկ չեն կազմելու։ Իսկ եթե օրինակի համար, օրինակ, ասենք թե հնարավորություն ստեղծվեց, որ հանրապետական եւ հակ ձայները այնպես է, որ պետք է նաև բլոկ կազմել, այստեղ հարցը իշխանության մասին չի, այստեղ հարցը ուղղելու թեկուս ձեր ասած հանրապետական կուսակցության մեջ որոշ այն վատ դրսևորումները, որոնց մասին դուք խոսեցիք։ Շնորհակալ եմ, շատ լավ հարց եք տալիս եւ հստակ եմ կպատասխանեմ։ Բոլոր այն դեպքերում, երբ որ վտանգ է սպառնալու մեր երկրին, ֆիզիկական, ռազմական վտանգ եւ երկրի անվտանգությունը,
ու նաև Ղարաբաղին, դրա մեջ մտնում է Ղարաբաղը։ Մենք մեր պայքարը կկանգնեցնենք, չենք պայքարի իշխանության դեմ, անգամ կօգնենք, եթե պատերազմ է։ Խաղաղ պայմաններում մենք այս իշխանության հետ, որոնք պատճառն են մեր բոլոր ձախորդությունների, գոնե արտագաղթը ասում են բավական է ինձ համար, գոնե սոցիալական այս թշվառ վիճակը հերիքա, գոնե արտաքին դիվանագիտության մեջ այս խայտառակ ձախողումները, խայտառակ ձախողման մեջ ենք մենք դրսում, Եվրոպարլամենտ եմ գնում, Եվրոմիությունն եմ գնում, SNG եմ գնում, Սևծովյան եմ գնում, չունենք մի հատ պատերժկա, լոբինգ չեն անում ես մարդիկ, փող չեն ծախսում, բացարձակ, Ադրբեջանը միլիարդներ է ծախսում, միլիարդներ, իր հեղինակության համար, ֆուտբոլա ֆինանսավորում, շախմատա ֆինանսավորում, բանա, ավտոմրցա շարերա ֆինանսավորում, հազար բանա ֆինանսավորում, Ալիևը ուտում է, գիտեք, շատ է ուտում, բայց շատ ունեն, այո, հենց դա եմ ասում, ինքը ասենք միլիարդ ուտում, հա, միլիարդի 10-ը տալիս է արտաքին հարցերում, այս անցած սեսիայից 9 դեպուտատ բռնել էին Եվրոպարլամենտում, որոնց կաշառել էր Ալիևը, բռնեցին 9 դեպուտատ։ Մեկ է, որ ասում եք, միլիարդ ուտում է, 10-ը թողում է, բայց չէ, 10-ը տալիս է իր բանը, իմիջը պահելու, դրսում։ Այդ մենք 10-ը չունենք, չէ։ Այդ 10-ի թող 100-երորդ է տան։ Գործ չեն անում։ Բայց ես եմ գալիս ներից, ես գիտեմ։ Մենոնք լոբինգի վրա պատգամավոր սովետի ժամանակ հիշում եք, Մոսկվա գնում էին բանով, բաստուրմով, կոնյակով փող էին բերում Հայաստան։ Ծրագիր էին բերում, Սևանը այդպես են բերել, Արփա Սևանը, Այրոպորտը այդպես են բերել, գիտեք ինչքան գործեր են այդպես բերել, ադատներ այդպես, ժամանակներ այդպես, գնում էր, լավ նայում էր պետ պլանին, չէ, պետ պլանը թվեր էր իջացնում, Արփա Սևանն էր կառուցում, ես իմին չէր կառուցում, դա երբ որ աշխատում այդ մեթոդը, Ղազախստանի պրեզիդենտը գիտեք ոնց ավարտ էր բերում, բայց երկիրը լցնում է, ծաղկացնում է, գնում ասենք միլիոն դոլար վարկա բերում, ասում այսքան տոկոս հատկատեմ անում, բայց այդքան երկիր փող է մտնում, երկիրը ծաղկացնում է, սրանք գնում են բերում են, 90% դնում են իրենց գերպանը, հյուսիս հարավ ճանապարհը նայեք, ողբերգություն է, 1.5 միլիարդ դոլար վեր են գալը ու կերել են, ճանապարհի 10%-ը սարքա չի, 30 տարի չի սարքվելու, այսինքն սրանց միակ նպատակը ուտելն է, ու դրսում փող չծախսել, հիմա ինչի համար է այս աշխատանքում, այսինքն չթողնել դա։ Ձեր հարցի սկիզբը այնտեղ, որտեղ մենք կարող ենք Սերժ Սարգսյանի եւ հանրապետականի ուժեղացնել Ղարաբաղում լավ բան բերելու, զենք բերելու, Հայաստանը ուժեղացնելու, մենք իրա թիգունքին ենք եւ չենք խանգարի։ Բայց ներքին քաղաքականում մենք անհաշտ ճշնամիներ ենք։ Գազի գծգոցի համար, հոսանքի համար, որի համար ես անընդհատ տեսնում եք, պատրվում եմ, զիջում չեմ անելու։ Չեմ գնալու երբեք այդ հանցագործների հետ կոալիցիայի, որոնք թաթախված են դրա մեջ։ Ապրիլ 2-ի պատերազմի ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդիպեց, արդյունքում միանգամից մեր մարտունակությունը ուժեղացավ, գնաց Ղարաբաղ, մեզնից շատ ուրիշների դուրը գնացած մարդ չի եղել, Տեր-Պետրոսյանը գնաց Վազգեն Մանուկյանին հանդիպեց, գնաց դաշնակների դուրը, ում դուրը չենք գնացել, այդ եթե պետք է միավորվել, ուժեղ լինել, բայց քաղաքական առումով ներող կլնեք, ես գնամ Անգրագետի հետ, Հայաստանը ծախողի հետ, իրա փորից են կոն բան չտեսնող հետ, ուր նստեմ, ինչ խոսեմ, այ օրենքի համար, որ ապրիլին լավ օրենք ունենամ, Դավիթ Հետարությունյան նստեցինք, 4 ամիս տարապեցինք, պոկեցինք մեր ուզածը, ստացանք, ով շահեց մեր երկիրը, եւ հույսը, որ պարլամենտը լավ ընտրություններ կունենա, այդքան արեցինք, մեզ գիտեք չեն քննադատում դու համար, քննադատում են, բայց որտեղ պետական շահն է, երկրի անվտանգությունն է, ես իրան չեմ խանգարի։ Կոգնեք։ Չեմ խանգարի։ Լևոնի ու Սերժի հանդիպան իմաստը սա էր, գնա սահմանը պահի։ Քեզ չեմ խփի թիկունքից։ Զինվորներին երկրապային, որոնք անգամ ընդդիմադիր են, գնացին սահմանը պահեցին, չէ՞, 4-5000 մարդ գնաց սահմանը պահեց, ընդդիմադիր տղերք էին, որոնք Սերժի հակառակորդն են, հանրապետականի հակառակորդն են, բայց երբ պատերազմի վտանգ է, մերոնք գնացին կանգնեցին։ Բայց դա չի նշանակում, որ ես իր արածները բան անեմ, ներեմ, ջեկը ծախի ներեմ, հոսանքը գողանան ներեմ, գազ ամբողջ երկիտ ունեցվածքը տան ներեմ, ամենևին։ Սա է ճիշտ ընդդիմությունը, համարցակ, դուխով, արդար ընդդիմությունը։ Պատասխանի համար, պարոն Մանուկյան, եւս երիտասարդը բավականին մենք արդեն անցանք, բայց դա հետաքրքիր է, չէ՞։ 1-2 հարցնի եւս։ Դարձյալ վերադառնանք դիմընտրություններին Վանաձորում։
Ինչպիսին պիտի լինի տեղական ինքնակառավարումը ըստ ձեզ? Հրաշալի։ Անկախ կուսակցականությունից։ Հրաշալի։ Մի բան ասեմ, պարզնակ մի հատ բան։ Ժողովրդի հետ խոսալու արդյունքում պետք է անի, ինչ անմատ թող մի հատ խոսա նորանի։ Այնքան հեշտ է, պատտվի թաղերով, իմաց ինչ պրոբլեմ կա որտեղ, բերք ու խորհրդում քննարկի, անցկացրու են խնդիրը, որ ժողովրդը արդեն առել, որից հոգնելա։ Եթե ջուր չունի, չգիտեմ, լիֆտ չունի, մեկ էլ մի ուրիշ բան ունեմ, որ մեր ծրագրի մեջ կա, դա շատ եմ ուզում, սրտով եմ ուզում։ Վերականգնենք մեր կիրովականի 5-րդ պարը։ Ես որ հիշում եմ, մեր տուն ամեն տարի դաչնիկներ էին գալիս։ Ամեն տարի Թիվլիզից, սիրուն աղջիկներ, սիրուն ֆորմաներով, այսպես մոդայիկ, զարգացած, նվագող երիտասարդ մշակույթ էր գալիս Թիվլիզից։ Վանաձորը Թիվլիզին միշտ ավելի շատ է կապված եղել նոր տարվա մանդարինով, չգիտեմ, էքսկուրսիայով, քաղաքակրթության շնորհիվ, քան անգամ Երևանին, համաձայնեք։ Եվ այդ մեր կլիման, մեր աստծու տված այդ բարիքը, որ բարի մեղմ մարդ են և բնությունն էլ մեղմ է, դա մարդ էլ բերում էստեղ հանգստացնողներին։ Մեր այգին սադի, ամեն օր գնում ենք, ընդ համեր կար, բան կար, նվագախումբը նվագում էր անընդհատ, ականջը մշակվում էր բարձր որակի երաժշտության, դուխավոյ արկեստր էր նվագում անընդհատ, հենց եմ հիշում, այսինքն մեր Պատանիսկի այգին, ես երազել եմ ընդեղ միշտ գնում էի, նկարում էի, ես նկարներ ունեմ մինչև հիմա մեր Բատանիկական այգուց, հրաշք տեղ էր հանգստանալու, ցուցադրելու, տուրիստ բերելու, գավառագիտական թանգարան, այդ բնագավառի մարդն, պարծենալու թանգարան ունենք, չգիտեմ, հիշում եք թե չէ, Վանաձորցի մենակ մեծերը կարան հիշեն, բայց հրաշքը, դա տուրիզմի համար հենց աստծու տված բարիք էր, բնությունը, օդը, մեղ մանձրևը, մեղ մարդը, գիտեն չէ, որ Գյումրեցիներ, մենք Գյումրեցիներ, սպիտակցիներ, երևանցիներ տարբեր մենք, մեր հանդարտ բնավորությամբ, մեր բնության ման հանդարտ, այս ուզում եմ այդ վերականգնենք, ընդ որում դա ոչ թե ռոմանտիկ ծրագիր, այլ բիզնես ծրագիր, եթե դու սա անես, այդ յուրաքանչյուր եկող Թիվլիզեցի կամ Երևանցի փող ա բերելու, երեխուն բերելու ա ցույց տա, պաղպաղ կառնելու, սրճարան ա գնալու, շուկայ ա գնալու, քաղաքային զուգարների զուգարանից հաոք տվելու, փող ա դնելու թանգարանի վրա, այս բիզնես պրոյեկտ որպես, վերականգնենք այն մեր քաղցր անուշ, փափուկ Վանաձորցու, Վանաձորի կերպար, այ այս հետ երազում եմ, կփորձենք անենք, եթե աստծո հաջողությամբ հաջողենք։ Շատ լավ, շնորհակալություն զրույցի համար, եթե ունեք ավելացնելու խնդրեմ։ Վերջին մաղթանքս, 25 տարի անկախ ենք, աղոթենք, պաշտպանենք, կռվենք, պայքարենք այդ անկախության համար, դա միակ ձևն է, որ մարդը կարա արժանապատիվ ապրի, երեխուն կոշի կառնի, կրթության տա, ազատ լինի, այսպես նստի խոսա, հանգիստ չվախենա, որ պրոբլեմա ունենալու, ազատ մարդու ապրելու, ստեղծագործելու միջավայր անկախությունն է, բայց անկախությունը տեր ունի այդ մարդն է, այդ մարդը պետք է արժեքը տիրություն անի, պահպանի, ծաղիկի նման ջրի, երեխուն նման պահպանի մեծացնի, սիրենք պահպանենք մեր անկախությունը, տոններ շնորհավոր, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, շնորհավոր, բարեկամներ, Ֆորտունայի եթերում տեսակետներ, տեսակետի հյուրներ, Հակ խմբակցության քարտուղար, պատգամավոր Արամ Մանուկյանը։ Մնաք բարի, հանդիպենք։